Ունեք հաշվարկներ, թե մեկ ուսուցչին տեստավորելու համար որքան գումար է ծախսում եւ ընդհանուր մոտարապես այս գործընթացի համար ինչ ծավալ է ծախսում։ Նման հաշվարկ չեմ կարող ասել, ընդհանրապես այս մեթոդով հետազոտությունը բավականին թանկ է եւ պետությունը մեծ բեռ է վերցրել իր վրա այս ճանապարհով փորձելով մի փոքր նվազեցնել ռիսկերը։ Կոնկրետ գումար հիմա այս պահին չեմ կարող նշել մի հետազոտության արժեքը, դա կախված է որ տեստերով է արվում մեր տեղական արտադրության եւ այլն։ Շատ եմ։ Հիմա երկու շաբաթ է արդեն դասընթացները գնում են։ Մենք դպրոցներից ինչ-որ տեղեկություններ ունենք աշակերտներից շրջանում, թե կուզ կան ինչ որ արդեն ահազանգեր, որտեղ չգիտեմ մտահոգիչ է, անհանգստացնող է։ Ես երեկ վերանեցի ամբողջ վիճակագրությունը, այս ընթացքում հետազոտված կովիդով հաստատված երեխաների վերաբերյալ եւ կարող եմ նշել, ճիշտ է, դեռ վաղ է ինչ-որ եզրահանգումներ անել, բայց վերջի երկու շաբաթվա ընթացքում ընդհանրապես աճ չի նկատվել այդ տարիքային խմբում, հա 6-ից 17 տարեկանների տարիքային խմբում ընդհանրապես աճ չի նկատվել, ընդհակառակը ավելի քիչ է եղել, համեմատած, ասենք սեպտեմբերի առաջին կեսը, եթե համեմատում ենք սեպտեմբերի երկրորդ կեսի հետ, աճ չի գրանցվել, իհարկե նորից եմ կրկնում, դեռ վաղ է նման եզրահանգումներ անելը, պիտի որոշ ժամանակ էլ սպասենք։ Ամեն դեպքում այս պահին մենք դպրոցների բացման հետ չենք կապում մեր թվերի բարձրացումը։ Ես դա եմ ուզում հարցնել, փաստորեն այսօր մենք ունենք ժամը 11-ի տվյալներով 392 նոր դեպք, նախորդ օրը 374 նոր դեպք, այս աճը ինչի հետ է կապում եւ որքանով է կանխատեսելի այս։ Կանխատեսելի է սեզոնային առումով, հա, եւ նաեւ սահմանափակումների վերացման հետևանքով հիմա դուք էլ լսած կլինեք, որ հարսանիքներ են անում բազմամարդ հոգեհանգստյան արարողություններ, որոնց դեպքում չեն պահպանվում սանդար համաճարակային կանոնները, այդ երեք պարզ կանոնները չեն պահպանվում, դրա հետևանքով մենք ունենք, օրինակ վերջերս մենք ունեցանք, որ մարդիկ գնացել էին էքսկուրսիա Տաթևի վանք, այնտեղ այդ ամբողջ ավտոբուսը վարակվել էր, միկրոավտոբուսը վարակվել էր, հետո այդ հիվանդը գնացել էր հոգեհանգստի եւ այնտեղ էլ էր վարակում եղել, ու հիմա մենք Սիսիանում խնդիր ունենք, այսինքն նման դեպքեր լինում են, որը դարձյալ նշում եմ, որ մեր քաղաքացիները իրենք պիտի զգոն լինեն եւ իրենք պիտի թույլ չտան նման դեպքերը։ Մարդը կարող է, ես էլ հիմա այս պահին ինձ առողջ չեմ զգում, կարող եմ մտածել, ես ոչ մեկի համար չեմ կարող վարակակիր լինել, բայց այդպես չլինի, ցավոք։ Դրա համար բոլորս մեր վրա պիտի վերցնենք այդ պատասխանատվությունը։ Իսկ Տաթևի դեպքը, որ նշեցիք, զբոսաշրջային ավտոբուսի մասին է խոսքը, թե ընտանեկան հավաքույթ եղել ամեն դեպքում գնալ։ Զբոսաշրջային էքսկուրսիա։ Իսկ օջախը արդեն հստակեցված է, ինչ քայլեր եք ձեռնարկում են։ Ինչպես մյուս դրական դեպքերում ինքնամեկուսացվում են բոլոր կոնտակտավորները, բոլոր շփված անձինք։ Գիտեք, մեր հիվանդների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնը յուրաքանչյուր մարզում ունի մասնակցող, բոլոր մասնագետները աշխատում են եւ որտեղ որ դեպք է լինում, արագ արձագանքում են, հստակեցնում են շփված անձանց շրջանակը եւ անհրաժեշտ միջոցառումները արդեն կարգավորում են։